Բոլորս էլ գրեթե ամեն օր առնչվում ենք ֆինանսական համակարգի հետ։ Անկախիկ վճարումներ ենք կատարում, գումար փոխանցում, խնայողություններ ու ներդրումներ կատարում, ապահովագրություն ձեռք բերում, վարկեր վերցնում եւ այլն։ Իսկ երբևէ մտածե՞լ ես, որքանով է այդ համակարգը կայուն եւ որքանով է դա նպաստում քո բարեկեցությանը։ Խոսքը ֆինանսական կայունության մասին է։ Տեսնենք, թե դա ինչ է։ Կայուն ֆինանսական համակարգը շատ նման է լավ աշխատող արյունատար համակարգի։ Ինչպես սիրտն է արյունը բաշխում ամբողջ մարմնով ու սնում օրգանները, այդպես էլ ֆինանսական համակարգն է ապահովում դրամական միջոցների հոսքը ողջ տնտեսությունում։ Ֆինանսական համակարգն այն օղակն է, որի միջոցով խնայողություններ ունեցողների գումարները տրամադրվում են ժամանակավոր միջոցների կարիք ունեցողներին։ Այսպես է, երբ ամեն ինչ լավ է ընթանում։ Այնուամենայնիվ, անսպասելի զարգացումները կարող են փոխել իրավիճակը։ Ֆինանսական համակարգը միշտ էլ ենթակա է տատանումների, բայց կայուն ֆինանսական համակարգը շարունակում է աշխատել նաև այդպիսի պայմաններում, ինչպես սիրտը մարաթոնյան վազքի ժամանակ։ Իսկ ինչու է կարևոր ֆինանսական կայունությունը։ Նախ չմոռանանք, որ ֆինանսական կայունությունը շատ կարևոր է տնտեսության զարգացման ու բոլորիս բարեկեցության համար։ Իսկ ֆինանսական ճգնաժամերի ժամանակ հաճախ տեսնում ենք, որ ակտիվների գները տատանվում են անկանխատեսելի ուղղությամբ։ Ավանդատերերը անհանգիստ են իրենց խնայողությունների համար, բիզնեսերը կարող են դժվարությամբ վարկեր ստանալ։ Նման իրավիճակներում, որքան էլ անցանկալի է, մարդիկ եւ գործարարները կարող են վնասներ կրել։ 2008 թվականին ֆինանսական մեծ ճգնաժամից հետո խստացվեցին խաղի կանոնները ֆինանսական հաստատությունների համար։ Նոր կանոնների շնորհիվ բարձրացվեց ֆինանսական համակարգի դիմադրողականությունը հնարավոր տատանումների նկատմամբ։ Կենտրոնական բանկը իր կողմից իրականացվող ֆինանսական կայունության քաղաքականության շրջանակում մշտապես հետևում է ֆինանսական համակարգի զարգացումներին, ընդհանուր կայունությունը պահպանելու համար եւ միջամտում է, երբ դա անհրաժեշտ է, քանի որ ֆինանսական կայունությունը կենսական է տնտեսության կարճաժամկետ եւ երկարաժամկետ աճի համար։ Վստահիր քո ֆինանսական միջոցները ֆինանսական համակարգին, եղիր բարեկեցիկ։